Այնանալիստներ անգեղծացած ամանորի աշխատանքային օրերը կրճատելու հետ կապված ես շատ մեծ խնդիր չեմ տեսնում, թերևս ճիշտ կներ ամսի 2-ը պահել, որպեսզի 31-1-2 այդ 3 օրը մարդիկ կարողանային հասնել եւ տոն նշել եւ հիշատակ եւ նաեւ հանգստանալ։ Ես ուրիշ տեղ եմ տեսնում խնդիրը, տեսեք, մենք եթե ուսումնասիրում ենք համաշխարհային փորձը, տեսնում ենք, որ ամիսը 1 օր միջին հաշվով մարդիկ ոչ աշխատանքային ունեն տոների եւ հիշատակի օրերի հաշվին։ Հիմա երբ որ ես նոր հապճեպ հաշվեցի, եթե չեմ սխալվում, 11 օր եկավ, եթե ամսի 2-ը եւս միացնենք, կլինի 12 օր եւ մենք ունենանք միջին հաշվով ամիսը 1 օր լրացուցիչ ազատ օր։ Իհարկե հունվար եւ մայիս ամիսների մենք կուտակումներ ունենք, բայց այնուամենայնիվ միևնույնն է, մենք ենք հանգստանում եւ չենք կարող տոները տեղափոխել, դրանք պատմական իրադարձությունների հետ են կապված։ Մեկ ուրիշ խնդիր եմ ուզում դիտարկենք եւ երևի խնդիրը ոչ թե էկոնոմիկայի ավելի շատ, այլ աշխատանքի եւ սոցիալական հարցերի ոլորտին է վերաբերվում։ Սիրելի բարեկամներ, հաճախ կամ երբեմն լինում է, որ ոչ աշխատանքային տոնական օրը համընկնում է շաբաթ կիրակի օրերին եւ մարդը իր այդ 1 օր ազատ լինելու եւ հանգստանալու իրավունքից զրկվում է։ Դերևս ճիշտ կլինի դիտարկել այս խնդիրը եւ որոշել հետագայի համար սա որպես առաջարկ, որ շաբաթ կիրակի օրերին համընկնող տոնական ոչ աշխատանքային օրվա հաջորդ 2 շաբթին դիտարկենք այդ օրվա համար եւ մենք դա դարձնենք ոչ աշխատանքային օր, որպեսզի միջին հաշվով ամիսը 1 օր ոչ աշխատանքային մեր հնարավորությունը պահպանվի։ Ես սա շատ կարեւոր եմ համարում եւ նաեւ քաղաքացիների բազմաթիվ մարդկանց կողմից արված առաջարկ է։ Շնորհակալություն։